Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, իրականում հանել է ելույթս, ելույթ չէի ունենալու, բայց ստիպված ելույթ պիտի ունենա մի փոքր անդրադարձով. Սահմանադրության հեգնանքով ազգային ժողովում հայտնված ոմն պատգամավորի, որը այժմ դահլիճում չէ, հնչեցված խոսքերը, որոնք ին որակմամբ լրիվ զառանցանք են, ինձ թույլ են տալիս որոշ հիշողությունների թարմացում կատարել։ Ցավում եմ, որ այս աղջնակը, որը կարդում մեր անձամբ Սերժ Սարգսյանի հրահանգները այս դահլիճում, պետք է մեկնդմիշտ դաջի իր ուղեղում, որ ցանկացած միտք, մի խանգարեք, որը հնչում է այս ամբյոնից, պետք է ստանա համարժեք և արդեն անհամարժեք պատասխան։ Այստեղ ամեն մի վիրավորանք ստանալու է առնվազն 71 պատասխան, որի բերը ոչ դուք, ոչ ձեր շեֆերը չեն կարողանալու տանել իրենց ուսերին։ Ուստի կրկնում եմ, մերժված Սերժ Սարգսյանի խորհուրդ կտամ իր լարովի տիկնիկներին այստեղ չուղարկել, որովհետև Սերժ Սարգսյանը մերժվել է 2018 թվականին և այդ մերժված լինելու բերը ամբողջ կյանքում տանելու է իր ուսերին։ Տիկին Դավոյան, նախազգուշացում եմ հայտարարում նաև ձեզ և մեկ նիստի ընթացքում խոսելու հնարավորությունից դուք այլևս զրկված եք, շնորհակալություն։